Գնահատեք մարդկանց, որոնք ձեզ լավ են վերաբերում առանց պատճառի, չէ՞ որ նրանք շատ քիչ են։ Մեզ շրջապատող յուրաքանչյուր մարդ կարող է ժպտալ մեզ, բայց ոչ բոլորին է պետք մոտ թողնել։ Շատերը մեր կողքին են, որովհետև նրանց դա շահավետ է, կյանքի որոշակի օգուտների պատճառով։ Իսկ կան մարդիկ, որոնք գուցեև չեն կախվում մեր պարանոցից, չեն խցկվում մեր հոգու մեջ, բայց իրոք մեզ բարի են վերաբերվում։ Եվ այդպիսի մարդկանց պետք է պատասխաներ նույնպիսի բարությամբ։ Չի կարելի թքել մի մարդու հոգու մեջ, ում համար դու թանկ ես։